Սա բծեն սահմանային բոլոր ռիսկիչ կետերում գործող 1 կանգառ 1 պատուհան համակարգի միջոցով հավաքագրված տեղեկացումը ներբերվում է նորաբաց սպասարկման կենտրոնը, ուսանելով տնտեսվարողի ժամանակ։ Ներմուծման և արտահանման գործընթացները ևս համակարգվել են, որի արդյունքում հնարավոր է դարձել ծառայության ընթացման ներմուծվող և արտահանող բեռների փաստաթղթավորումը իրականացնել 4-5 անգամ ավելի կարճ ժամանակահատվածում, այժմ այն կազմում է 20 րոպե։ Սա բծի կողմից թվարկված բոլոր գործառույթների իրականացումը և ծառայությունների մատուցումը իր արտացոլումն է ստացել այս սպասարկման կենտրոնը, որը կարծում եմ որակապես նոր հարթություն է տեղափոխել ծառայություն, ծննդի շղթայի օպերատոր և սպառող հարաբերությունները ու շփումները։ Նորաբաց կենտրոնը ունի խորհրդատու, ով տեղում աջակցում է այս կամ այն հարցի պատասխանը փնտրող այցելուի։ Նախկինում տեղեկացում ստանալու համար անհրաժեշտ էր լինում զանգահարել կամ այցելել տարբեր ստորաբաժանումներ։ Ներմուծման ժամանակ փաստաթղթերն արդեն ձեռքով չեն լրացվի, այլ պատշեր ձևակերպումներ իրականացվեն էլեկտրոնային կարգով, ընթացքի մեջ գտնվող բիզնես գործընթացների թվայնացման աշխատանքների շրջանակներում։ Տնտեսվարողը ներմուծման բեռի համար զննման գումարը կարող է վճարել տեղակայված ձեռնարկով, առանց բանկ այցելելու։ Ժամանակը հնարավոր է դարձել կրճատել էլեկտրոնային հեռակերպման հնարավորությամբ, հատուցող ծառայություններից օգտվելու միջոցով։ Կա փոփոխություն կատարելու անհրաժեշտություն, ստուգում են ճշտությունը։ Եթե այս ընթացքում պահանջվում է անհրաժեշտություն, որպեսզի որդակում նորից ճշտի այս կամ այն փոփոխությունը ինչպես կատարել, մոտենում են խորհրդատուի և արդեն խորհրդատուն տրամադրում է անհրաժեշտ մասնագիտական խորհրդատությունը։ Ըստ էության այս ամենի արդյունքում մենք բացառել ենք մեր այցելուի Սնունդի Շղթայի օպերատորի սպառողի շփումը ծառայության տարբեր ստորաբաժանումների ներկայացուցիչներին, որն արդյունքում խրում էր բավականին ժամանակ։ Մենք ունենք ծառայության գործունեության շրջանակներում նաև ստացվող բավականին ծառայությունների տեսակներ, որոնք բոլորի ձևերը միասնականացվում են, մոտավորապես 30 բոլորի ձևեր, այս գործունեության գործունեության տեսակներում դարացահանման հայտն է, դարավորության հայտն է, դարին բողոքեն են, պրեստում են ուղիտվելու իրումներն են։ Տեստեր այս էլու ժամանակ տրամադրում են իրումը, որը արդեն մուտքի արվում համակարգ և արդեն սահմանված են ժամկետները, որը գործընթերը ընդհանուր բազմից տեղեկացնում են ծննդի շղթայի օպերատորը։ Իս ամենը մեզ տվել է հնարավորություն պանոն ընդհանուր շատ օգտագործելի և համակարգված ձևով ներկայացնել տեղեկացումը։